Այսօր ժամը 11-ից սկսած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ հայկական զինված ուժերի ստորաբաժանումները դիմել են հակազդող գործողությունների, հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը տեղեկացրել է, որ Ստեփանակերտում կառուցվում են բազմաբնակարան շենքեր շուրջ 1200 բնակարանով։ Արցախի գյուղական բնակավայրերում կառուցապատվում են առնվազն 20 նոր բնակելի թաղամասեր շուրջ 2200 բնակելի տներով։ Դրանք նախատեսված են 36 համայնքի տեղահանված բնակիչների համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն անձեռնում է խելույությունից զրկել է Սիսիանի քաղաքապետ Արթուր Սարգսյանին, ավելի ուշ նա ձերբակալվել է, այս մասին Ֆակտոր ՀՄ-ի հետ զրույցում տեղեկացրել են քննչական կոմիտեից։ Սարգսյանը կասկածվում է քրեական օրենսգրքի երկու հոդվածով։ Դատարանն այսօր կալանքի որոշում է կայացրել Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանի նկատմամբ։ Նրան մեղադրանք է առաջադրված ընտրակաշարքի վերաբերյալ քրեական գործով։ Վերջինս նույնպես մինչ այս կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումով զրկվել էր անձեռնմ խելիությունից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը Նորք Մարաշ սրտաբանական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել է Հիվանդասենյակ։ Կենտրոնից Ֆակտոր ՀՄ-ին տեղեկացրել են, որ Մուկուչյանի առողջական վիճակում դրական դինամիկա կա։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով Վարուժան Ներսեսյանն ազատվել է Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանի պաշտոնից և նշանակվել է Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպան։ Եվրոպական միության խորհուրդն առաջարկել է անդամ երկրներին քննարկել հուլիսի 15-ից տեղաշարժման սահմանափակումները Հայաստանի քաղաքացիների, ինչպես նաև մի շարք այլ երկրների համար աստիճանաբար չեղարկելու հարցը, այս մասին ասվում է ԵՄ խորհրդի կայքեջում։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունը հայտնել է, որ 11 քաղաքում և 37 գյուղում 100 000 բնակի շուրջօրյա ջրամատակարարում կունենա, դրա համար ներդրվել է 81 միլիոն եվրո։ Քաղաքաշինության կոմիտեն, Երևանի քաղաքապետարանը և տեսչական մարմինները զգուշացում են հրապարակել, որ հին հրապարակներում տիրող իրավիճակը շարունակում է մտահոգիչ մնալ, առաջիկայում իրականացվելու է խստացված վերահսկողություն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հորդորում է չհետաձգել COVID-19-ի դեմ պատվաստումները, քանի որ հերթական բռնկման ժամանակ հնարավոր է, որ չհասցնեք ստանալ պատվաստանյութի բոլոր տեղաչափերը, տեղեկացնում է առողջապահության նախարարությունը։